Բարոյցես, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք քաղաքագետ Երվանդ Բոզոյանին։ Բարոյցես, պարոն Բոզոյան, շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Բարոյցես։ Կիրակի օրը տեղի ունեցավ հանդիպում Ադրբեջանի և Հայաստանի ղեկավարների միջև, այնուհետև Շարլ Միշելը միացավ այդ հանդիպմանը և հանդես եկավ Շարլ Միշելը հայտարարությամբ, որը կարելի ասել մի փոքր շոկի ենթարկեց հայ հասարակությանը, խոսքը վերաբերվում էր այն հանգամանքին, որ նա հայտարարեց, որ երկու ղեկավարները ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը, այնտեղ թվեր նշվեց Հայաստանը 29.800 քառակուսի կիլոմետր, իսկ Ադրբեջանը սկզբից կարծեմ 89.000 քանի 100 քառակուսի կիլոմետր, հետո փոխվեց 86.000-ի, մի խոսքով, որոշակի շոկ եղավ մեդիա հարթակներում, այսօր կարծես այդքան չկա, չի քննարկվում, ավելի փոքր մասշտաբներով է, փորձենք հասկանալ, թե ինչ տեղի ունեցավ Բրյուսելում, դա սպասելի էր, թե սպասելի չէր, որովհետև Նիկոլ Փաշինյանի յուրաքանչյուր նման հայտարարություն կամ Արցախի խնդրին վերաբերող ոչ հայանպաստ հայտարարություն կարծես անակնկալ լինի և շատերը մոռանում են, թե դրանից առաջ ինչ է տեղի ունեցել, քանի անգամ են նման հայտարարություններ հնչել և մենք փորձենք հասկանալ, թե ինչ ուղղությամբ ենք ի վերջո շարժվում։ Դե ես կարծում եմ, որ սպասելի էր, որովհետև այն ինչ որ հայտարարվեց Բրյուսելում, նախապես Պրագայում հայտարարվել էր անցյալ տարվա հոկտեմբերի 6-ին։ Ուղղակի այն ժամանակ էլ հայտարարեց, որ երկու կողմերը ճանաչում են Ադրբեջանի և Հայաստանի տարածքային ամբողջականությունը Ալմաատայի հարճակագրի հիման վրա, պարզապես այդ քառակուսիները չէին ասվել, թիվ չկար ուղղակի օրեն, և այն ժամանակ էլ Հայաստանը ճանաչել էր Ղարաբաղը Ադրբեջանի կազմում, և նույնը այս պայդրությամբ է, պարզապես այդ շոկը իմ կարծիքով թվերից է, որովհետև հայ հասարակությունը նատուրալիստ հասարակություն է, ինքը ուղղակի վիզուալ պետք է տեսնի, որ հավատա, որ այդպիսի բան կա, որտեղ եթե որ չի տեսնում, ասում է երևի ենթադրություն է կամ չգիտեմ ինչ է բան, իմ կարծիքով շոկը այդ հանգամանքից էր, և երկրորդ տարբերությունը նա էր, որ այս անգամ արդեն Մակրոնը չկար, այսինքն քառակողմ հանդիպում չէր, Շարլ Միշելն էր Ադրբեջանի նախագահն և Հայաստանի վարչապետը, ինչը բոլորը գնահատում են որպես Ադրբեջանի դիվանագիտական հաղթանակ, որովհետև դուք հիշում եք, որ հոկտեմբերի 6-ին Մակրոնն էլ կար, որոշակի ինչ-որ հոգեբանական ազդեցություններ թողնում Հայաստանի վրա, հետագայում հիշում եք, որ էլի պետք է հանդիպում ուներ Հայաստանը, հրաժարվեց, որտեղ Մակրոնը չկար, հետո Վաշինգտոնյան այդ 4 օրվա ինտենսիվ հանդիպումներից հետո Հայաստանի վարչապետը համաձայնվեց, որ արդեն հանդիպի Միշելի և Ալիևի հետ, արդեն առանց Մակրոնի և բոլոր միջազգային դիտորդները և միջազգային փորձագետները ընդգծում են, որ Ադրբեջանը դիրքային մեծ առավելություն ստացավ և հաջողություն արձանագրեց իր համար, և ըստ էության մնացել է ընդամենը 2-3 կետ, որպես այդ 2-3 կետն էլ կարգավորվի, և արդեն Հայաստանի և Ադրբեջանի մեջ կարող է կնքվել խաղաղ պայմանագիր, սա է խնդիրը։ Դա տևական վարվող քաղաքականություն է, հա, Նիկոլ Փաշինյանի կողմից։ Պետք է արձանագրենք, որ Նիկոլ Փաշինյանը բավականին անկեղծ այս հարցում և հրապարակային հայտարարում է այն, ինչ անում է, բայց հակառակ կողմից կարծես, հակառակ կողմ ասելով այն մարդիկ, ովքեր չեն ուզում հավատալ կամ չեն ընդունում այս քաղաքականությունը, մի տեսակ անտարբերություն կա այս ամեն ինչին, երևի չհավատալու ֆակտորը այստեղ ավելի մեծ է, և շատերը նաև հարցադրում են անում։ Լավ, եթե Նիկոլ Փաշինյանը գնում է այս քաղաքական ուղությամբ, շատ հստակ հայտարարում է, շատ պարզ խոսում է, այլ ընտրանք այս ամեն ինչի ո՞րն է։ Օրինակ, երբ դուք քննադատում եք Նիկոլ Փաշինյանի այս վարած քաղաքականությունը, հարց կհնչի, արդյոք դուք պատերազմ եք ուզում, արդյոք այլ կարգավորման տարբերակ կա, որը չի օգտագործվում այս իշխանությունների կողմից։ Տերենիք, շատ լավ հարց եք տալիս, ես փորձեմ առանց էմոցիոնալ ինչ-որ մի հալ արբատության, ավելի ռացիոնալ և կոնկրետ փաստերով անցնենք այդ ամբողջ փուլը, որը սկսվեց նոյեմբերի 9-ի համաձայնագրից, հա, եկավ մինչև հիմա, և մենք հասկանանք, թե ուր է գնում Հայաստանը, որտեվ հասարակության մեծ մասը անորոշության մեջ է, չի հասկանում, թե ինչ է սպասվելու Հայաստանին, ասենք 1 կամ 2 տարի հետո, ինչ է սպասվում Արցախին, որը շրջափակման մեջ է, կբացվի, թե չի բացվի այդ շրջափակումը, բոլորի մոտ այդ անորոշությունը կա, և կա 2 ճամբար, որ իրար մեղադրում են տարբեր բաների մեջ, հասարակության մի մասը, մի ճամբարին հավատում մյուս մասին, բայց մեծ մասը, մոտ 70%-ը, մեծ հաշվով իր համար անորոշության մեջ է, և ուզում է ավելի օբյեկտիվ
informația stanal, avem obiectiv hascanal, te inche Qatar, mi-e Iran inche spasmum, vor pe si ai zera sa-ți amper beliciune, gali se an hascanalul, e si virabi ce chit. Iată, martic hascanal, te inche Qatar, mum, inche spasmum, Iran Iran smeci artem vor și ca asta. Cam avem liber, mecerakan, mel, cam avem hangi stapren, e valen, e valen, ha? Am avut porțenc, espes veluțenc, e paster berenc, nu vor și achi nori informații, porțenc, mel, ca asta. Vor avea hascanalic, dar na, Martcan Samar, Hinmecanum, Martcan Samar, vor un comunoroș pașcen, Ice Kaman Chambarun, e porțumen obiectiv informația asta, ha? Este că noiembrie, inni Hamadzaina Grof, Pilisopaecan Masa Asem, ha? Pastați în noiembrie, innov, Kangnet Svet, Metz Paterazm, Azerbaijan, e Hayastan Micevet, Paterazm, Hayastan, pastați ca el să-l part veți, e Hayastan, Corsuleț, Haikakan, Kohma, Corsuleț, Haskayakan, Taras Knej, Paiți ai poker masă, Stepana Kerti, pe să se het miasin, men ca luat sunt perkel, ai tu nevi la cine Michansko. Ai tamazenia grițeto, arten. Iar că men ca luat în cabri la paimane revântune el. Ai te hoctemberi tasne in nin. Pașinian hamazen ver puțin ora ce arki het. Apa men ai geamanac, e hadrut ca luat în perkel, e șoșin. Șoșin ca luat în perkel, e vier cu hazar. Ierha, ca luat în cegenar gherezman. Sa hakan hai paste. Îmi hascanac te încerc Qatar vom înci Pașinian este deja mergeț octombrie 19 tara cerca. Să așa hascanal pentru că hascanal vor pesci gândan carraj. Vrem un efort paterează merg gândum. Paterează mă porțu mai în Kangnesnel. E vare mut kid e Rusastanic. E are mut cuzmer încă Kangnesnel. Rusastan uzmer încă Kangnesnel. Vor te over Kangnesnel. Nael Kaurer Kangnelu Hayastani ef Azerbaijani mi chovesin că Kangnesnoga încă stanu mer dirkhain geopolitic arabelitsun, ha? Yerpor Putin der inchor ban aracharkum. Aremutke zangumer Pashinyanin, asmer gides ints hangar chntunes et aracharke. Yerpor aremutner aracharkum, Moskvayatsayin zangum asmer hangar chntunes et aracharke. Bats khani vor getni vra real hnaratsyun uner aveli shat Rusastana, Rusastana aveli mot er et protsessin khan aremutke. Sa shat parz e bolor et giden dra masin. Yerpor 10 oktyambri 19-in Putin aracharkes Kangnesnel. Ես ասեմ ձեզ ուղղակի ինֆորմացիա, որ Փաշինյանը այս դրամ այս ինֆորմացիայի մասին թաքցրեց Հայաստանի ամենտանցան խորհրդի ամբողջ կազմից։ Կարելի ասել դրա մասին տեղեկեր մենակ ինքը, եւ էլ ոչ մեկ, միգուցե կարող է իր մոտիկ մարդիկ տեղյակ լինեին 1-2 հոգի, բայց մնացածները տեղյակ չէին։ ԱԱՀ-ի նախին ղեկավարը տեղյակ չէր։ Այո, ԱԱՀ-ի նախին տեղյակ չէր, զինվորական վերնախապն էլ տեղյակ չէր, չեև մինչև այդ ամբողջ այդ վերնախավը կոչ էր անում Փաշինյանին կանգնեցնել օր առաջ, որովհետև մենք անընդհատ կորուստներ էինք կրում։ Բայց ես մի բան ասեմ, որ ինքը ստացավ զանգ արեմուտքից, չբացենք փակագծերը, որպեսզի ինքը մերժի, որպեսզի ժամանակ շահվի, որպեսզի իրենք ինչ-որ փորձեն կարողանան բան անել։ Բայց իրենք չկարողացան ոչ մի բան անել եւ նոյեմբերի 8-ին կանգնեցրեց Փաշինյանը միայն այն դեպքում, երբ որ արդեն մի քանի օր էր մնացել, որ ադրբեջանական բանակը մտներ Ստեփանակերտ։ Եվ եթե այդ ժամանակ էլ չհամաձայնվեր Պուտինի առաջարկի հետ, ապա մենք կարող ենք ամբողջովին Ղարաբաղը կորցնել եւ 25,000 զինվոր հայտնվել շրջապակման մեջ, եւ մենք ունենայինք ոչ թե մի քանի 100 գերի, այլ կարող ենք հազարներով գերի ունենայինք եւ ողբերգական վիճակ։ Ըստ էության այդ ժամանակ կանգնեցրեց, կանգնեցրելուց հետո բոլորի համար պարզ էր, որ Փաշինյանը փաստացի պարտվել է այս պատերազմում, ինքը պետք է այս պարտված մարդը պետք է հեռանա եւ իր տեղը պետք է գան նոր մարդիկ։ Դա բոլորը հասկանում էին։ Եվ միաժամանակ ռուսները խորհուրդ տվեցին Փաշինյանին, որ հաշվառնելով այն հանգամանքը, որ Հայաստանը պարտվել է այս պատերազմում, խորհուրդ տվեցին, որ ինքը այլևս Ղարաբաղի թեման չարցածի, չքննարկի այդ խնդիրը, որտեղ եթե դիվանագիտական հարթակում սկսեն քննարկել Ղարաբաղի խնդիրը, այդտեղ Հայաստանը բնականաբար դիվանագիտական հարթակում պարտություն կարձանագրի եւ Ադրբեջանը ավելի մեծ բան կշահի։ Ինչու էին դա ասում? Որտեղ ռուսներին շահավետ չէր, որ Ղարաբաղի կարգավիճակը մնար Ադրբեջանի կազմում, որտեղ ռուսներին պետք էր, որ Ղարաբաղի կարգավիճակ անորոշ մնար, մինչև որ հայերը ուժեղանային, որպեսզի իրենց զորքը երկար մնար Ադրբեջանում, որպեսզի Ադրբեջանի վրա իրենք լծակ ունենան։ Սա շատ իրենց շահերից ելնելով, իրենց շահավետ չէր, որ Ղարաբաղը մնար Ադրբեջանի կազմում։ Ոչ մեր սիրուն աշկերի համար, ոչ մեր սիրուն աշկերի համար։ Եվ իրենք խորհուրդ տվեցին Փաշինյանին, որ ինքն էլ այդ ճանապարհով գնա։ Բայց Փաշինյանը հասկանում էր, որ այդ այս կոնֆիգուրացիայի մեջ ինքը կարող էր երկար, այսպես ասած, չմնալ իշխանության մեջ։ Մարավանդ որ հասարակության մեջ կար զայրուտ, հիշում եք այդ ազգային փրկության շարժում կար, բան եւ այլն եւ այլն, եւ այստեղ առաջացավ մի շատ զարմանալի իրավիճակ։ Այստեղ Փաշինյանին հնարավոր էր հեռացնել, եթե ընդդիմությունը կարողանար
հստակ ձևակերպել, որ ինքը իշխանության գալուց հետո նոյեմբերի 9-ի համաձայնագիրը չէր փոխելու։ Բայց հաշվելով այն հանգամանքային այդ մտտոլորտը Հայաստանում, այն կրքերը, որ կար, շատ դժվար էր դա կանխորոշել եւ խոստովանել, որ չեն փոխելու, որ չենք փոխելու, եւ հատկապես այն ժամանակ, երբ որ հիշում եք, որ առաջացավ ռազմական հեղաշրջման վտանգ, երբ որ Հայաստանի գլխավոր շտաբը հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանը պետք է հրաժարական գնա, իսկ դա նշանակում էր, որ պատրաստվում էր ռազմական հեղաշրջում, ես ձեզ արդեն ինֆորմացիա ասեմ, որ Էրդողանը կապվում է Պուտինի հետ եւ իմպերատիվ պահանջում եւ խնդրում է, որ Ռուսաստանը ամեն ինչ անի, ազդեցություն թողնի, որ Ռուս Հայաստանի զինվորականները զերծ մնան ռազմական հեղաշրջումից։ Ինչու՞։ Որովհետև Էրդողանը, Էրդողանի համար եւ ընդհանրապես Թուրքիայի վերնախավի համար Փաշինյանը գտած ֆիգուր էր։ Իրենք ուզում էին Փաշինյանը մնար իշխանության մեջ, որպեսզի Փաշինյանի միջոցով արձանագրային Հայաստանի հետագա բոլոր պարտությունները։ Այսինքն իրենց համար դա կենտրոնական խնդիր էր։ Այսպես էլ եղավ։ Այսպես էլ եղավ։ Տեսեք, ռուսները տատանվում էին, բայց ի վերջո համաձայնվեցին։ Ես ձեզ ինֆորմացիա ասեմ, ես ուրեմն վերջերս մի ռուս խորհրդական հետ էի զրուցում, բավականին շատ բարձր մակարդակի, եւ ես որ ուղղակի հարցրեցի, ասի, ճիշտ է արդյոք դա, ինքը պնդել, ասեց, այո, այդպես է եղել, նույնիսկ ասեց, որ հետեւյալը, որ Էրդողանը ասեց, որ он попросил Путина, чтобы мы дали ему второй шанс Пашиняну, и наш президент согласился дать второй шанс. А с этим бать ничего. Шанс, ничего. Шанс. Потому что Пашиняна мна ишханцам меч. А с этим ничего. А с харцетим. А с этим боровете, мэнк чунэйн герашик, вор, ете хангарц эндимуцуна гар ишханцам, нор патераз чер брынкви Хаястане и Адрибежане мичев. Ете эндимуцуна гар ишханцам и патераз брынквеш, հնարավոր էր, որ ռուս-թուրքական բախում լիներ այս տարածաշրջանում, որից զերծ էին ուզում նայեն եւ Պուտինը եւ Էրդողանը։ Այսինքն ըստ էության այդ վախի պատճառով իրենք շանս տվեցին, որ Փաշինյանը մնա իշխանության, եւ Փաշինյանը դրա մասին շատ լավ տեղյակ է։ Այսինքն այն, որ ասում եմ, բոլորին ձեռք էր տալիս Փաշինյանը, դա ստացվեց այստեղ։ Էրդողանին ուղղակիորեն շահագրված էր, որ Փաշինյանը մնա, ինքն է խնդրել, որ Փաշինյանը մնա իշխանության։ Եվ Պուտինը համաձայնվել է դրա հետ, որովհետև ինքը այլընտրանք չի տեսել, որովհետև ունեցել է մտավախություն, որ եթե իշխանությունը փոխվի, չի բացառում, որ լինի պատերազմ, այդ պատերազմի արդյունքում կարող էր ֆունդամենտալ փչանային ռուս-թուրքական հարաբերությունները, իսկ այն ժամանակ արդեն նշмарվում էր մեծ ճգնաժամը արևմուտքի եւ Ռուսաստանի միջեւ, այսինքն Ռուսաստանը չեր ուզում մեծ բախման մեջ մտնել Թուրքիայի հետ։ Ինչ արեց Փաշինյանը, իհարկե միայն իրանց որոշումը չէր, նաեւ ժողովուրդը պետք է ընտրությունների ժամանակ իր, այսպես ասած, ընտրությունը կատարեր, այստեղ ժողովուրդն էլ այդ ընտրությունը կատարեց, որովհետև ժողովուրդը վախեցավ, որ եթե հանգարց Փաշինյանը փոխվի, ապա կարող էր նել բռնկվել նոր պատերազմ, իսկ այդ պատերազմում Հայաստանը թույլ կողմն էր, որտեղ արդեն պարտված էր Հայաստանը, ջարդված էր, վարկաբեկված էր արդեն հայկական բանակը, որտեղ պարտված էր շատ հասկանալի պատճառներով, Թուրքիան իմպերատիվ աջակցում էր Ադրբեջանին ամենա մեծ հնարություններով, եւ այդպիսի աջակցություն մենք չունեինք արդեն Ռուսաստանից, եւ հաշվանելով այդ հանգամանքը մարտիկ վախեցած էին, եւ վախից փաստացի գնացին ընտրեցին Փաշինյանին որպես չայրած փոքրագույն։ Սա պարզ դա երրորդ շանսներ, հա, բան։ Չէ, դա ոչ թե երրորդ շանսներ, ժողովուրդը ինտուիտիվ դա հասկացավ, ինտուիտիվ տեսնելով, որ ինչ մեսիջներ է գալիս, ինքը ժողովուրդը ճիշտ է տենց անալիզիկ հնարություններ չունի, բայց ինքը շոշափոկներով ինտուիտիվ դա հասկանում է, եւ ինքը այդ ինքը ոչ թե Փաշինյանին ընտրեց, ինքը վախեցավ, որ կարող է բռնկվել նոր պատերազմ, որովհետեւ հիշում եք այն ժամանակ էլ բոլորը խոսում էին, որ պետք է վերադարձնենք Շուշին, Հադրութը վերադարձնենք, տեսեք ինչ արեց Փաշինյանը։ Փաշինյանը ընտրություններից առաջ իր նախընտրական արշավում խոստվեց, որ ինքը աջակցելու է Ղարաբաղի ինքնորոշմանը եւ նույնիսկ վերադարձնելու են Շուշին ու Լաչինը, Լաչ Շուշինն ու Հադրութը դեօկուպացիայի մասին։ Դեօկուպացիայի մասին, հա, ինչի դա ասեց։ Ինքը դա այդ պահանջը դրեց, իմ շատ լավ իմանալով, որ ինքը դա չի անելու, եւ դրա մասին տեղեկային թե Մոսկվայում եւ թե Անկարայում, բայց դրանով ինքը ստիպեց, որ ընդդիմությունը ավելի ռադիկալ դիրքորոշում ունենա, բայց քանի որ ընդդիմության կողմից այդ պահանջը ավելի հավաստի էր, ավելի, այսպես ասած, տրամաբանական էր, ապա այդ ժամանակ հանրությունը մտավախցումնելով, որ կարող է լինել նոր պատերազմ, ինքը ելածեց չայրած փոքրագույնը եւ այդպիսի կատարվեց այդպիսի ընտրություն։ Բայց 2021-ից հետո արդեն Փաշինյանը հասկացավ, որ
ինքը ինչ որ իմաստով պարտական է արդեն Թուրքիային, ոնչի որտեվ Թուրքիան փաստացի ցույց տվեց, որ Հայաստան լինի ռազմական հեղաշրջում, եւ ինքը անուղակիորեն սովորաբար այդպես է լինում, երբ որ մեկը քեզ աջակցում է, դու որոշակի պարտականություն ես ստանում, իսկ ինքը աջակցում է նաեւ հերանկարով, հա, այսպես ձևակերպենք, եւ ինքը Փաշինյանը հասկանում էր, որ ինքը արդեն դառնում էր կամաց-կամաց խորտ ռուսական քաղաքական վերնախավի համար եւ ավելի հասկանալի Թուրքիայի քաղաքական վերնախավի համար։ Եվ այստեղ արդեն հաշվելով այն հանգամանքը, որ արեմուտքն էլ շահագրգռված էր, որ ռուսական ռազմական ներկայությունը հնարավորին շուտ հեռանա այս տարածաշրջանից, որովհետեւ ռուսական խաղապահ զորքերը դա նյարդայնացնում էին արեմուտքին, արեմուտքը ստեցան միացավ Թուրքիայի հետ եւ փորձեցին Փաշինյանին համոզել, որ Փաշինյանը կամաց-կամաց բարիդրացական հարաբերություններ հաստատի ցանկացած գնով Ադրբեջանի հետ, որպեսզի այդ կոնֆլիկտը վերջնականապես վերանա, որպեսզի կոնֆլիկտը չլինի, որպեսզի ռուսական զորքերի պահանջը վերանա, այսպես ձևակերպենք։ Արեմուտքը իր խնդիրներ ունի։ Արեմուտքը իր խնդիրներ ունի եւ առաջարկեց արեմտյան հարթակում արդեն բանակցությունները այս բանից, այնինչ ինչ որ խորհուրդ էին տալիս ռուսները չանել։ Երբ որ արեմուտքը առաջարկեց այդ հարթակը, բնականաբար արդեն ինքը պետք է ընդհանուր կոմպրոմիսի գնար Ադրբեջանի հետ, բայց քանի որ հայկական կողմը պարտված էր արդեն, բնականաբար կոմպրոմիսը պետք է լիներ Ղարաբաղը, հաստատ հասկանալի էր։ Եվ 2022 թվականի գարնանը Փաշինյանը Օվերտոնի պատոհան բացեց, այսինքն ինքը առաջին անգամ հայտարարեց, ուղղակի ստուգելու համար հասարակական արձագանքը, որ միգուցե արժի իջեցնել Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի պլան կան, եւ մենք կարող ենք խուսափել պատերազմից եւ ընդհանուր հայտարարել Ադրբեջանի հետ։ Եվ հայտարարել, որ միջազգային հանրությունը իրենից դա է պահանջում։ Այո, ու ինչ որ իմաստով դա ճիշտ էր, որովհետեւ այդպիսի բան պահանջում են իրենից Թուրքիան եւ արեմտյան շրջանակների մեծ մասը, ասես ձևակերպենք։ Եվ ըստ էության, բացի Ռուսաստանից, որովհետեւ Ռուսաստանին դա շահավետ չէր, ինչի շահավետ չէր, որովհետեւ Ռուսաստանը ուզում էր, որ իր ներկայությունները մաքսիմալ երկար մնար, եթե հնարավոր է բավարար հավերժ, որպեսզի Ադրբեջանը իր ակցիանի մեջ մնար։ Շատ պարզ պատճառով, այսինքն իրենք էլ իրենց շահի ձենելով չէին ուզում, որ Ղարաբաղը դե յուրե մտներ Ադրբեջանի կազմում։ Սենց ձևակերպենք, հա։ Երբ որ ինքը նման բան հայտարարեց, հիշում եք, Հայաստանում ստեղծվեց մեծ աղմուկ, ցնցումներ եղավ, դիմադրության շարժում եղավ, բայց դիմադրության շարժումը չհասավ իր նպատակին։ Երբ որ չհասավ իր նպատակին, միջազգային հանրությունը արձանագրեց, որ Փաշինյանի այդ Օվերտոնի պատուհանի բացելը իր արդյունքը տվեց, այսինքն փաստացի հայ հասարակությունը չաջակցեց ընդդիմադիրներին Փաշինյանի եւ արդեն կարել է այդ Օվերտոնի պատուհանը արդեն լեգիտիմացնել։ Եվ եկավ արդեն այդ փուլը սեպտեմբերի ժամանակ, երբ որ արդեն Փաշինյանը պետք է թղթով համաձայնություն տար, որ պետք է Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում։ Բայց այն դեռ այն ժամանակ արդեն պատրաստ էր, արդեն պատրաստ էր, միանշանակ պատրաստ էր եւ բայց ինքը վախենում էր հանրային ռեակցիայից։ Հանրային ռեակցիայից ինքը ձգձգում էր այդ բանը, երբ որ ձգձգեց Ադրբեջանը, տեսնելով որ ինքը ձգձգում է, որպեսի արագացնի Փաշինյանի որոշումը, եղավ այդ սեպտեմբերի 12-ի 13-ի դեպքերը, սեպտեմբերի 11-ի 12-ի 12-ի դեպքերը, որտեղ մոտավորապես 200-ից ավել մարդ զոհվեց մեր կողմից, հիշում եք պատմությունը, հա։ Դա ինչ էր, դա ճնշում էր Հայաստանի վրա, որպեսի Հայաստանը գնա այդ քայլին, եւ դա ճնշման արդյունքում արդեն մի քանի 2-3 շաբաթ անց, այսինքն հոկտեմբերի 6-ին Պրահայում քարակող հանդիպման ժամանակ Միշել, Մակրոն, Ալիև եւ Փաշինյան ինք արդեն իր համաձայնությունը տվեց, որ Ղարաբաղը կմնա Ադրբեջանի կազմում։ Սա շոկ առաջացրեց արդեն Մոսկվայում եւ շոկ առաջացրեց հայ հասարակության այն հատվածի մոտ, որը հասկանում էր, թե ինչ է կատարվում, որտեղ ասեմ, որ մի զգալի հատված տեղյակ չէր, նա չէին հասկանում, դա ինչ-որ վերացական խոսակցություն կար, բան կար, բայց Մոսկվայում դա շոկ առաջացրեց եւ հիշում եք Պուտինը նույնիսկ զարմացած, եթե հայերը համաձայն են, որ Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում, ես դեմ չեմ։ Այսինքն ինչ էր ուզում ասել, որ ես հայերից ավելի հայ չեմ կարող լինել։ Ես չեմ կարող պաշտպանել Ղարաբաղը Ադրբեջանի կազմից դուրս, եթե ինքը հայերը համաձայն են, որ Ղարաբաղը մնա Ադրբեջանի կազմում։ Բան բոզան, այստեղ մի փոքր բացենք փակագծերը Ռուսաստանի հետ կապված, փորձենք հասկանալ։ Փաշինյանը հայտարարում էր, որ ինքը կողմեր ռուսական տարբերակին, ինքը կողմ է արտահայտվել, բայց տեսել է, որ ռուսները չեն պաշտպանում այդ տարբերակը, հետևաբար ինքը ոչինչ չի կարողանում։ Եթե Փաշինյանը ինքը միաժամանակ բանակցում է եւ ռուսների հետ, եւ արեմուտքի հետ, եւ արեմուտքի պահանջը Փաշինյանը ընդունում է, չէ՞, պարզ չէ, որ Ադրբեջանը արդեն չի կմերժի ռուսական տարբերակը, ռուսական տարբերակը դառնում է արդեն ոչ հեռանկարային, շատ պարզ է։ Պատկերացեք, եթե ասենք օրինակ եմ ասում, եթե դուք առաջարկում եք ինձ օրինակ ձեր բնականը վաճառել $20,000,
բայց ուրիշին առաջարկում եք այդ նույն առաջարկը տալ 10,000 դոլարով, հա։ Եթե տեսնեմ, որ դուք 10,000 դոլարով եք տալիս, ես 20,000 դոլարով երբևիցե ձեզանից չեմ գնի։ Ես արդեն քիչ ասեմ, կասեմ 10,000-ով ինձ տվեք, կամ 11,000-ով տվեք, բայց ոչ 20,000-ով, չէ։ Այսինքն, եթե Փաշինյանը, դա համար ռուսները խորհուրդ էին տալիս Փաշինյանին, որ ինքը չգնա արեմտյան հարտակներում բանակց, որովհետև դա իրեն շահավետ չէ։ Բայց քանի ինքը գնաց, գնաց ինքը համաձայնվեց, որ Ղարաբաղը կարող է մնալ Ադրբեջանի կազմում, ռուսական պլանքան ավտոմատ իջավ, ավտոմատ որ իջավ, Ադրբեջանը արդեն կներեք արդեն պասլա տարեց ռուսներին եւ ասաց գիտեք ինչ արգել ռուսներ, արդեն ես արեմեցյան հարտակում արդեն ստացել եմ, որ Ղարաբաղը մնալու Ադրբեջան, դուք ավելի լավ բան պետք է առաջարկեք, որ ես ձեր մոտ գամ, բայց ռուսները ավելի լավ բան հնարավոր չէին առաջարկել, որտեւ դրանից ավելի լավ բան հնարավոր չի առաջարկել, հասկանու՞մ եք, չէ՞ ինչ եմ ասում։ Այո, հիմա տեսեք, փաստացի Պրագայից հետո երբ որ Փաշինյանը ճանաչեց, որ Ղարաբաղը դառնում է մնալու է Ադրբեջանի կազմում, ավտոմատ նշանակում է Լաչինի միջանցքի կարգավիճակը ինքը արդեն կանխավ, արդեն որոշում կայացեց, որ ինքը նույնպես պետք է մնա Ադրբեջանի կազմում։ Այսինքն Լաչինի միջանցքի կարգավիճակը որոշվեց Պրագայում հոկտեմբերի 6-ի բանը իր հայտարարության մեջ։ Այսինքն Պրագայում հոկտեմբերի 6-ին ինքը փաստացի լեգիտիմ հիմք տվեց, որ Ադրբեջանը փակի Լաչինի միջանցքը։ Դա շատ պարզ է։ Եթե կներեք, եթե բոլորը ճանաչում են, որ Իջևանը Հայաստանի մաս է, Իջևանը Հայաստանի իշխանության ցանկացած կապեպե կարող է դնել Իջևանի կողքը, չէ՞։ Դա Հայաստանի տարածք է։ Եթե դուք ճանաչում եք, որ Լաչինի միջանցքը Ադրբեջանի մաս է, ուրեմն Ադրբեջանը կարող է արդեն այդ կապեպե դնել, ինքը կարող է ասել հարգելի ռուսներ, դուք բավական ինչ գործ ունեք որտեղ։ Հասկանու՞մ եք, չէ՞, ի՞նչն է խնդիրը։ Այսինքն հոկտեմբերի 6-ի որոշմամբ արդեն Ադրբեջանը կարողացավ այդ խնդիրը լուծել։ Բայց եւ մեղադրել այս ընթացքում ռուսներին, որ իրենք խնդիր չեն լուծում։ Այո, բայց դա արդեն փուլային տարբերակով։ Բերեց էկոակտիվիստների, որպեսզի որտեւ ինքը վախենում է ռուսների արձագանքից։ Էկո ինքը փուլային այդ կապեպեն տեղադրեց, սկզբից էկոակտիվիստներին բերեց, փակեց, հետո կամած-կամած ուժեղացրեց այդ բանը, բլոկադան, հետո արդեն պաշտոնապես դրեց կապեպե, ընդ որում կապեպե դնելու ժամանակ, եւ որ հայկական կողմն էլ իր կապեպեն դրեց, դա արդեն պայմանավորված էր արմուտքի կողմից, այսինքն արմուտքը, որ մեղադրում է, որ Լաչինի միջանցքը պետք է բացվի, ինքը անկեղծ չէ, ինքը կները կեղծավոր հայտարարություններով է հանդես գալիս, որտեղ իրենք արդեն որոշել էին, որ Ղարաբաղն ու Լաչինը պետք է մնան Ադրբեջանի կազմում, եւ դա նշանակում է, որ Հայաստանը պետք է ճանաչեր Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը եւ հակառակը, այսպես ձևակերպենք, հա։ Այսինքն փաստացի այդ որոշումները արդեն կային եւ այդ ԿՊՊ-ի նշանակում, բայց տեսեք, այստեղ շատ կարևոր բայց կա։ Կարելի ասել, որ ինչեր ուզում արեմուտքը, որ Ղարաբաղը ճանաչվել Ադրբեջանի կազմում, որպեսզի լեգիտիմ հիմքը ռուսական զորքերի մնալու վերանար, որպեսզի ռուսները արդեն այլ չկարողանային մնային, որպեսզի 25 թվականից ռուսները արդեն գնային եւ անվերադարձ, այսինքն իրենց նպատակը, որ ռուսական զորքը չներ Ադրբեջանում, Ադրբեջանին անկախացնեին Ռուսաստանից, որտեղ Ադրբեջանի հետ իրենք ունեն ստրատեգիական այլ նպատակներ։ Դուք գիտեք, որ Պենտագոնը շատ լուրջ մակարդակով համագործակցում է Ադրբեջանի հետ իրանական ուղությամբ, նույն ձևով համագործակցում է նաև Իսրայելը, նույն ձևով համագործակցում է Մեծ Բրիտանիան, եւ դա արդեն գաղտնիք չէ, որ իրանք փորձում են Ադրբեջանին սարքեն խոշոր պլազդարմ Իրանի դեմ։ Սա միանշանակ է, սա ես ասեմ, որ դա արդեն բաց ինֆորմացիա է, դա ոչ թե վերլուծությունն է, այլ ինֆորմացիա եմ ձեզ ասում, եւ դրա համար պետք է Հայաստանը չխանգարեր այդ ծրագրերի համար։ Այսինքն Հայաստանը ստեղ մանդրադրամի ֆունկցիա է, որպեսզի Ադրբեջանը պոկեն Ռուսաստանի ազդեցությունից եւ ուժեղ պլազդարմ սարքեն, եւ հայերին էլ խոսք էին տալի, որ այդ պլազդարմը ուղված կլինի ոչ թե Հայաստանի դեմ, այլ Իրանի դեմ։ Բայց ինչ կատարվեց հետագայում, այդ Ղարաբաղյան խնդրի հետ զուգահեռ արմուտքը արդեն այստեղ ասեմ մի բան, որը Փաշինյանը չի ներկայացնում, որ դուք ասում եք ինքը անկեղծ է ասում ամենի հարցում, բայց մի հարց կա, որ ինքը չի ասում։ Դեռ հիմա ես այդ ինֆորմացիան ասեմ։ Արեմուտքը զուգահեռ բանակցում է գախտնի, բանակցում է Փաշինյանի հետ, որ Փաշինյանը պետք է ոչ միայն Ղարաբաղը համաձայնեցնի, որ պետք է մնա Ադրբեջանի կազմում, այլ պետք է հայտարարի, որ Հայաստանը դուրս է գալի հապկից, բազաները հանի Ռուսաստանի բազան, 102-րդ բազան Գյումրից դուրս բերի, եւ հայտարարի, որ դուրս է գալիս հայ-ռուսական այդ պայմանագրային այդ փաթեթից, և մտնում է Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ դաշնային հարաբերությունների մեջ։ Դա չգիտեք դրա մասին։ Դաշնային, այսինքն Հայաստանը պաշտոնապես պետք է դառնա Թուրքիայի հետ դաշնակից երկիր։ Ես դու ատես ինֆորմացիա եմ ասում, որ դու դրա մասին տեղյակ չեք։ Հա դուք sense հավաստի ինֆորմացիա։ Հավաստի ինֆորմացիա եմ ասում, բայց դա այդ process-ը գնում է շատ գաղտնի։ Երբ որ հիմա դաշնակից ում դեմ, պարոն Բոզյան։ Դաշնակից
դաշնակից ընդդեմ Պարսկաստանի եւ Ռուսաստանի։ Դուք հիմա կզարմանաք, ես ձեզ ասում եմ ինֆորմացիա, որի մասին հասարակության 99%-ը տեղյակ չի, բայց ես ինֆորմացիա եմ ձեզ ասում, որ դուք իմանաք դրա մասին։ Հիմա Փաշինյանը որ հայտարարում է մեկ է արագացի արարածալի տեղը պետք է արագաց լինի, որ պետք է դա այդ ամենի չէ, այդ այսինքն Իրան ինքը պետք է նախապատրաստի հասարակությունը այդ դրա համար։ Այսինքն այդ process-ը իրենք ասում են դու պետք է արագացնես, քո ժողովրդի հետ պետք է մեծ աշխատանք տանես, որպեսզի կարողանաս քո ժողովրդին համոզես, որ մնա Թուրքիայի դ ինչ է ասում Փաշինյանը, ինչ է ուզում Փաշինյանը դրա դիմաց։ Փաշինյանը ասում է, որ ես համաձայն եմ, բայց ինձ տվեք երաշխիք, որ եթե ես հրաժարվեմ Թուրքիա Ռուսաստանից եւ Իրանից մտնեմ Թուրքիայի դաշնային հարաբերությունների մեջ, ինձ Թուրքիան չի վերացնի Ադրբեջանի հետ, Ադրբեջանի ձեռքերով։ Հիմա այդ բանակցություններն է գնում գաղտնի ամերիկացիներ հետ։ Այսինքն ինչ որ երաշխիքներ պետք է, ինչ որ երաշխիքներ է ուզում Իրանցից։ Առաջին երաշխիքը, որ Հայաստանը չի վերանա, եւ երկրորդ երաշխիքը, որ Լեռնային Ղարաբաղը, որ մնում է Ադրբեջանի կազմում, Լեռնային Ղարաբաղի հայերը չպետք է ճանշման ենթարկվեն Ադրբեջանի կողմից, եւ պետք է Ադրբեջանը երաշխիք տա Լեռնային Ղարաբաղի հայերին, որ իրենք, եթե դառնան Ադրբեջանի քաղաքացի, չեն ենթարկվի ճանշումների։ Բայց որպեսի դա լինի, իրեն ինքը ասում է, որ դրա համար պետք է որ ինի մի հատ միջազգային հարթակ, որ այդ միջազգային հարթակում գնան բանակցությունները Ադրբեջանի հետ, եւ լինի միջազգային հարթակ, որ այդ միջազգային հարթակում հայ-թուրքական հարաբերությունները դառնան դաշնակցային։ Ես ուղղակի ասում եմ, դուզ ինֆորմացիա։ Հա, բայց այդ երաշխիքները ինչ տեսք են ունենալու, որ չի վերացնի Ադրբեջանը Հայաստանը։ Ահա, այ խնդիրը դրա մեջ է, որ այդպիսի երաշխիքներ բնութամեջ չկան։ Բնութամեջ չկան։ Ուղղակի ազնիվ խոսք։ Ստացվում է այդ ազնիվ խոսք, բայց Փաշինյանը ուզում է երաշխիք, բայց ինչ են ասում ամերիկացիները։ Ամերիկացիներն ասում են, գիտես ինչ, մենք չենք կարող դες ազնիվ խոս, բացի ազնիվ խոսքից, կարող ենք ազդել Ադրբեջանի վրա։ Իմ ունակ Փաշինյանը ասում է, եկեք սանկցիաներ կիրառեք բանի վրա, Ադրբեջանի վրա, որպեսզի ես տեսնեմ, որ սանկցիաներով կարող են կանգնել։ Իրենք ասում են, մենք չենք կարող սանկցիաներ կիրառենք, որտեղ Ադրբեջանը մեր ռազմավարական դաշնակիցն է արդեն։ Իրանի դեմ մենք իրենց չենք կարա։ Ինքը ասել լավ, գոնե փորձեք Թուրքիայի վրա կիրառեք։ Իրանք ասում են, մենք չենք կարա կիրառենք, Թուրքիան մեր ավելի լուրջ ռազմավարական դաշնակիցն է։ Դու պետք է, եթե դու բարի կամ դրսևորես, եթե քո ժողովրդին բացատրես, որ Թուրքերը մեր եղբայր, ձեր եղբայրներն են, որ Թուրքերը այլևս լավն են, որ պատմության մեջ բան, եւ իրենք մենք Թուրքերի վրա բանը կորդորեն կազմենք, որպեսզի Թուրքիան ձեզ հանգիստ թողնի։ Հասկանում եք, չէ՞ ի՞նչն է խնդիրը, բայց ինչ են որոշել Թուրքիայում։ Թուրքական ամտանգության խորհրդում որոշում են կայացրել, որ հաշվանելով այն հանգամանքը, որ այս նոր իրավիճակ կա, իրենք փորձել են Հայաստանի վրա ճնշել, ոչ թե Թուրքիայի կողմից, այլ Ադրբեջանի ձեռքերով։ Առաջին սահմանային միջադեպերով, թե այդ ոչ սահմանային միջադեպը երկրորդական է, այսինքն Ադրբեջանը ճանաչում է Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց Հայաստանը պետք է նաև արդեն ընդունի, որ Հայաստան պետք է մի քանի 100,000 ադրբեջանցի գա Հայաստան ապրելու, որտեղ ինքը ապրել է մինչև խորհրդային միության փլուզումը։ Այսինքն իրենք ուզում են նախապատրաստել մի հատ երկրորդ կետը, որ այնտեղ ադրբեջանական փախստականները կարողանան գան Հայաստան եւ այստեղ ապրեն, որպեսզի հետագայում իրենք այդ ադրբեջանցների միջոցով լծակ հանդիսացնեն հայերին այստեղ կամաց-կամաց աստիճանապար վերացնելու համար։ Այսինքն իրենք այդ խնդիրն են նախապատրաստում։ Երբ որ Վաշինգտոնում հայտարարվեց, որ երկու երկրներն է պետք է հարգեն իրենց էթնիկ փոքրամասնությունների իրավունքները, ինքը այդ բանի մեջ էր։ Դու գիտեք, որ Ադրբեջանը արդեն բանակցային պրոցեսի մեջ, այդ փաթեթի մեջ ներառել է ադրբեջանցների վերադարձը Հայաստան։ Ես ասեմ ձեզ, որ դուք իմանաք։ Այսինքն փաստացի կարելի ասել, որ դա Ալիևը հայտարարում էր կարծես։ Այո, իրենք արդեն կոնկրետ առարկայական ճանապարհային քարտեզ են ստեղծել, որպեսզի այդ մարդկանց հիմա չեն հայտարարում, որտեղ պետք է Ղարաբաղը մարսեն։ Ղարաբաղը մարսելուց հետո երկրորդ քայլը լինելու է ադրբեջանցների գաղտը դեպի Հայաստան։ Հիմնականում սկզբի Զանգեզուր, հետո արդեն նոր, արդեն Երևան եւ այլ քաղաքներ։ Եթե Հայաստանը զրկվում է Իրանից եւ Ռուսաստանից, ապա հարց, ի՞նչ լծակով պետք է դիմադրի Հայաստանը այդ ամենին։ Ոչ մի լծակ չկա։ Հանձնվելով։ Հանձնվելով, բայց հանձնվելը դու անվերջ պետք է հանձնվես, չէ՞։ Հիմա Նիկոլ Փաշինյանը դա շատ լավ հասկանում է, դրա համար ինքը վախերի մեջ է։ Ինքը շատ լավ հասկանում է, որ ինքը բանակցում է Ռուսաստանի եւ Թուրքիայի թիկունքում ամերիկացիների հետ այսպիսի հրեշավոր ծրագրի շուրջ։ Ինքը արդեն համարում է, որ ինքը արդեն գիտի, որ ինքը ռուսների համար իզգոյ բանա գործիչ է։ Ինքը գիտի, որ շանս չունի ռուսական տերույթում որևէ հերանկար։ Եթե Հայաստանում հանգարց իշխանությունը փոխվի, ինքը հայտնվելու է
Սահակաշվիլու օրը եւ իր թիմակիցները հայտնվել են Սահակաշվիլու օրը։ Հիշենք, որ Սահակաշվիլի իշխանության փոխելուց հետո մոտավորապես 45-ից 50 մարդ ձերբակալվեց եւ երկար ժամանակ այդ մարդուն բանտերում էին, Վանո Միրաբեշվիլին նոր է դուրս եկել բանտից, իսկ Սահակաշվիլին տվեցին այդ ինդուլգենցիան, որ ինքը հեռանա Վրաստանից, բայց հետո ինքը եկավ, որ ինքը հայտնվել է բանտում եւ մահամերձ վիճակի մեջ է։ Ինչ եմ ուզում ասեմ, ինքը Նիկոլ Փաշինյանը հայտնվել է ծանր վիճակում։ Եթե ինքը մերժում է ամերիկացիների ծրագիրը, իր անձնապես իր համար շատ վտանգավոր հեռանկար է առաջ բացվում, որովհետև եթե ինքը մերժում է ամերիկացիների ծրագիրը, ինքը ընդունում է ռուսների եւ պարսիկների ծրագիրը, ապա այս պարագայում իրենց համքանի որ ինքը արդեն իրեն համարում են ամերիկյան ազդեցության գործիչ, հա, ասես դրա կերպ ենք, հա, իրենց ազատվելու են, կապ չունի դա ոնց լինի, ինքը դա շատ լավ գիտի, մանավանդ որ այս մեր հարցումները բոլոր տեսակի հարցումը ցույց են տալիս, որ 70%-ը իրեն մերժում է, գումարած մոտավորապես 10-15%-ը, որը իմպերատիվ է մերժում իրեն, այսինքն մարդկանց մոտավորապես 80-85%-ը իրեն արդեն չի տեսնում երկրի ղեկավարը, շատ լավ գիտի դրա մասին։ Իր միակ փրկությունը դա այն դեպքում է, եթե Հայաստանը մնա Թուրքիայի ազդեցության, այսինքն կորցնենք պետականությունը, իր իշխանությունը, ինքը ուրիշ տարբերակ չունի, ես նորից եմ կրկնում, որպես մարդ ինքը ուրիշ տարբերակ չունի, այլևս տարբերակ չկա իրեն այլ ձևի մնալու, սա միանշանակ է, դրա համար բայց ինքը վախենում է նաև այդպիսի որոշում կայացնել, ինքը փորձում է ձգձգել, ինքը փորձում է ձգձգել, որտեղ գիտի, որ եթե ասենք օրինակ եմ ասում, ինքը որոշում կայացնի, որ Ղարաբաղը պետք է մնա Ադրբեջանի կազմում առանց անվտանգային երաշխիքների, այնտեղ կլի ցեղասպանություն, եթե այնտեղ ցեղական պետք է մարտիկ բանը զանգվածային արտագաղթեն Հայաստան, չէ՞, ինքը շատ լավ հասկանում է, որ ինքը բացադրում է ամերիկաստանին, ասում է հարգել է ամերիկացիներ, եթե ես այդպիսի որոշում կայացնեմ, միանգամից այնտեղից 120,000-ից 100,000-ը կգա Երևան, եւ ինձ ես իշխանի, այստեղ ինչ հարաբերություն կլինի, ես կկործնեմ իշխանությունը, դեռ դու պետք է ճնշես Ադրբեջանի վրա, որ Ադրբեջանը համաձայնվի, որ ինչ որ մի բանը հարթակ լինի միջազգային, որ այդ միջազգային հարթակում իրենք բանակցեն, որպեսզի ես կարողանամ հիմնավորեմ, որ ռուսական զորքը ինչ պիտի դուզգա 25 թվականից հետո, բայց Ադրբեջանը այստեղ էլ չի համաձայնվում, այսինքն ստացել է մի շատ ծանր վիճակ, որ Ադրբեջանը ինքը շատ է լկտիացել, եւ ինքը տեսնելով որ Փաշինյանը հայտնվել է ծուղակում, ինքը մինչև վերջ տանում է ծուղակի մեջ, բայց ծուղակի մեջ է հայտնվել ոչ միայն Փաշինյանը, ծուղակի մեջ է հայտնվել ոչ միայն Արցախ, այլ նաեւ Հայաստանը, սա է պրոբլեմը, այսինքն այստեղ մեր մոտ կանգնած է հետևել խնդիրը, կամ պետք է Փաշինյանը պետք է փրկվի, կամ պետք է Հայաստանն ու Արցախը պետք է փրկվեն, երրորդ տարբերակ այլևս չկա ցավոք սրտի։ Պարոն Բոզյան, թեև ժամանակից անցել ենք, բայց երկու հարց ունեմ եւ ամփոփենք Ռուսաստանի հետ կապված, հա, նշում եք, որ ինքը արդեն դուրս է եկել այդ իրույթից, բայց տեսեք, մայիսի 9-ին Փաշինյանը Մոսկվայում էր, հա, այդ շքերթի ժամանակ Մոսկվայից պաշտոնական մակարդակով կիսալոյալ հայտարարություններ են հնչում Փաշինյանի ականայթ հակառուսական հայտարարություններին եւ տպավորություն է ստեցվում, որ Ռուսաստանը այդքան էլ անհանգստացած չէ Փաշինյանի գոյությամբ։ Դա ճիշտ ընկալում է, թե՞ չէ։ Ոչ, սխալ ընկալում է։ Ես այս ինֆորմացիա եմ ասում, որ դա վերլուծություն կան տեսակի։ Իրենք են ասում, որ մենք շատ լավ գիտենք, որ Փաշինյանը պատրաստում է ձեր երկիրը կործանել, մենք շատ լավ հասկանում ենք, եւ բայց ես մենք համարում ենք, որ եթե ձեր ժողովուրդը համաձայն, որ ձեր ժողովուրդը ձեր երկիրը պետք է կործանվի, մենք ոչ մի բան չենք կարող անել, որովհետեւ ցանկացած ժողովրդի կարելի աջակցել միայն այն դեպքում, եթե ժողովուրդը ինքը պատրաստ է ոտքի կանգնել։ Եթե ժողովուրդը ոտքի չի կանգնում, ինչի՞ պետք է մենք ոտքի ներածու կազած ժողովրդին, դա էլիսի բան չի նում բնության մեջ։ Հիմա մեր ժողովուրդը շատ պարզ ասում են, որ ամեն ինչ կախված է ձեր ժողովրդի կամքից։ Եթե ձեր ժողովուրդը ունի կամք ապրելու, եթե կամք, մենք կաջակցենք։ Եթե ձեր ժողովուրդը չունի կամք ապրելու, ուզում է գնալ ցեղասպանության ճանապարհով, ինչպես որ գնացել են իրենց պապերը 1915 թվականին, մենք ոչինչ չենք կարող անել։ Սա է խնդիրը։ Հիմա երկրորդ հարց դրանից բխող, ժողովուրդը մեր կամք ունի դիմադրել, փաստացի իրավիճակ ներկայացրեցիք, որ ամեն ինչ կախված է թե ներսում ինչ կլինի։ Շատ լավ հարց եք տալիս, ես ասեմ ձեզ, մենք ինքներս, ես անձամբ ինքս նաև ակտիվ մասնակցել եմ ոչ միայն սոց հարցումների հետ կապված, այլ նաև պանալային քննարկումների, ֆոկուս խմբերի հետ քննարկել եմ, ժողովրդի տարբեր շերտերի հետ, եւ ասեմ, որ մեր ժողովուրդը շատ ավելի առողջ է մտածում, քան մեր քաղաքական վերնախավը։ Մեր ժողովրդի ճնշող մեծամասնությունը շատ ավելի առողջ պատկերացումներ ունի եւ ավելի շատ ավելի մտահոգված է, քան Հայաստանի այսօրվա քաղաքական վերնախավը։ Հայաստանի քաղաքական վերնախավը այսօր ադեկվատ վերնախավ չէ։ Ես չեմ ուզում մեղադրեմ մարդկանց,
Գիտեք ինչ, ես Դրեյն ջան, ես քեզ շատ հարգում եմ որպես մարդ ու շատ լավ հեռուստավարող ես, բայց եթե դու մտնես հիմա հոկեյ խաղաս կամ ֆուտբոլ խաղաս, կարո՞ս վատ խաղաս։ Եթե դու վատ խաղաս ֆուտբոլ եւ դրանից ասենք Հայաստանից Բորնին տուժվի, ես չեմ կարա մեղադրեմ քեզ, ել կմեղադրեմ տրեյներին, որ քեզ դրել է այդ ֆուտբոլի մեջ, կամ եթե քեզ տանեն տիեզերագնաց սարքեն եւ դու հանգած տիեզերագնացում ինչ-որ մի բան սխալ վառես այդ ռակետը փլվի, ես ոչ թե քեզ կմեղադրեմ, ել կմեղադրեմ այն կոնստրուկտորին, որ քեզ տարել անտեղ, բայց դու քո տեղը փայլուն աշխատանքը տանում ես, այսինքն դե որպես դու որպես մարդ քո տեղը փայլուն ես, բայց եթե դու քո տեղը չես կամ ուրիշ գործ ես անում, որտեղ դու չգիտես այդ բանը, դու դառնում ես վատ երևույթ, բայց դրանից դու վատ մարդ չես դառնում, ուղղակի պարզապես էդի քո գործը չի։ Հիմա ես ասեմ ձեզ, մեր քաղաքական դաշտն է, այո, տեսեք, ընդհանրապես 100 տարի առաջ այդ ցեղասպանության, երբ որ մենք կորցրեցինք պետականությունը այդ 1918-20 թվականներին, էլի բոլոր միջազգային, այսինքն եթե դուք հիմա կարդաք միջազգային դիտորդներին, փորձագետներին, պատմաբաններին, ապա իրենք կարող են, իրենք արձանագրում են, որ հայերը տաղանդավոր գործարարներ եղել, առևտրականներ, տաղանդավոր գրողներ, նկարիչներ, երաժիշտներ, բայց շատ անտաղատ դիվանագիտներ են եղել եւ քաղաքական գործիչներ։ Հայ ժողովուրդը բնորոշում այդպիսին է, հայը լավ գործարար է, լավ մարդ է, լավ աշխատող է, ինքը աշխատասեր մարդ է, բայց հայը չունի լավ դիվանագետ քաղաքական գործիչ։ Դրա գաղտնիքն էլ բացել է Հովհաննես Քաջազնունին։ Հովհաննես Քաջազնունին նշում էր, որ իր հուշերի մեջ նշում էր, որ երբ որ ասենք 5-10 հոգի ինչ որ որոշում էին կայացնում, բանական ոլորտի որոշում, բայց երբ որ մեկ process-ը գնում մարտիկ տեստմենտը հասարակ մարտու դրա միանգամից այդ որոշումները մոռանում էին, մտնում էին դրամատուրգների տակ։ Այսինքն հայ քաղաքական գործիչը ինքը բնածին ուզում է դառնալ պոպուլիստ եւ ինքը ուզում է գնալ ոչ թե process ստեղծել ժողովրդական, ոչ թե խնդիր լուծելու ճանապարհով, ես ուզում եմ ինքը ուզում է դուր գալ այն հասարակ մարդուն առանց մտածելու թե այդ դուր գալու այդ գաղափարը որ կա, կյանքի կոչի կարող է ոչ թե ոչ, ինչպես Փաշինյանն է, ինչպես Փաշինյանը, ինչպես մնացած բոլորը, տարբերությունը սա, այսինքն ողբերգությունը կանում են նրանում, որ մենք փաստացի չունենք այդպիսի քաղաքական վերնախավ, եւ ես իմ ընկերները բոլորս, քանի որ ես ինքս ընդհանրապես միշտ ծերծ եմ մնացել ակտիվ քաղաքականության մեջ մտնելու, քաղաքականությամբ զբաղվելու, բայց մենք հիմի հասել ենք մի հատ իրավիճակի մեջ, որ մենք պետք է որոշում կայացնենք, կամ մենք այս երկրում պետք է մնանք, կամ այս երկրից հեռանանք, անկեղծ եմ ասում, որովհետև ես չեմ պատկերացնում նվաստացված ապրել մի երկրում, որտեղ Թուրքիան պետք է որոշի քո նախարարների բանը, եւ դա բոլորն են հասկանալու են, որ դա ժամանակավոր երևույթ է, դու կամաց քեր ճամփրուկները պետք է հավաքես ու գնաս, ինչպես որ եղել է 1915 թվականին, այսինքն 100 տարի առաջ, հա, եւ մենք պետք է որոշում կայացնենք, կամ մենք պետք է փոխենք այս իրավիճակը, կամ մենք պետք է ազգովի դուրս գանք այս տարածքից, գնանք ուրիշ տեղ ապրենք, բայց քանի որ ազգովի գնալը դա, ես կարծում եմ, խելագարության այսպես ասած հնարություն է, մենք պետք է իսկապես ողջամիտ քաղաքական, այսպես ասած, վերնախավ ձևավորենք, որը ոչ թե վերացական, էմոցիոնալ եւ պրիմիտիվ մակարդակի պոպուլիստական բաներ առաջարկի, շատ իրատեսական, ռացիոնալ եւ ասի այն, ինչ որ հնարավոր է այսօր լուծել, եւ որին սպասում են մեր պոտենցիալ դաշնակիցները՝ Իրանը, Ռուսաստանը, ասեմ նաեւ դեռ Ֆրանսիան։ Ֆրանսիան ի տարբերություն արևմտյան այլ երկրների, ինքը շատ հետաքրքիր առանձնահատուկ երկիր է, որը ինչ-ինչ խնդիրների ձեռնելով ինքը ուզում է իսկապես Հայաստանը տեսնել ուժեղ այս տարածաշրջանում, եւ այս խնդիրը շանսը չօգտագործելը ուղղակի հանցագործություն կլինի մեր բոլորիս համար։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել էինք քաղաքագետ Երվանդ Բոզոյանին։ Կհանդիպենք։